Karası 1 milyon. Vivaro'yı Mor. Lider Blot Akciyon. Ora kanyak tsarın kıdırı. Mek. Erku. İrek, çorç. Hing. Vet, yot. Առաշը ծառեր է, ծաղկած ծառերը։ Յոթ, այս էլ յոթ։ Ութ, իննը, մի հատ էլ ընդեղ է հենա։ Այս լիքը ծառեր են կտրե։ Ստե նայ։ Կար, սաղ կտրած է։ Pai ca e moderna. Սաղկած սիրանիններ է սաղը, լստե նայ։
Նայ ծաղկած ծիրանիններ են ծաղկար։ Այս աստեղ էլ կա աղբեր։ Նա ծաղկի հոտը գալիս է։ Քոքից կդրել են սա։ Իմանում ես ոնց է ծաղկած ծառերը։ Բայց ծաղկած ծառեր կարելի է կտրել։ Ինձ էս ասում պայքար ամբողջ ոստի քանցուն եկավ, ես չորջա փակեցին, որ ոչի բան չկարանամ անեմ, զորը ուժի զորը դրին կտրեցին, ուժի զորը։ Բայց ո՞վ է կտրողը։ Կտրողը իրենք էին, մարդ էին բերել, կտրեցին, իբրե չափել են, բայց ոչ մի կոլեժ քաղաքապետ, ոչ մի քնցել էի, որ քաղաքապետարան գրել եմ քաղաքապետին, որ դրամադրել կան չափագրել ինչքան նայած էս եղել է նաև գործանի նիտալ ձոնան նայեք տրուբեկը ստատակում բայց ծաղկած սիրաներիները ով է կտրում ես սեզոնը ասեմ գոնե համբերեք թո բանը լի ոչ հատուցում տվեցին ոչի բան այդ իսկները գեփեն կդրե այդու առաջ այդու առաջ ասում ենք բողոքա գրել բենքի բողոքը պարտավորենք ասեմ այս բողոքը նախ առաջինը դու պետք է բերեք ինձի հասած համոզե Իս ոստիկանությունը տեղյակա որ կդրել է։ Այո, ոստիկանությունից եկա։ Չեն գավիթի ոստիկանություն։ Դու ինչ են ասել։ Խաղայինի բաժնեկամ ինքը ես Վանյան Մարիամը գնացել դիմումա գրել ինքը, որ խնդրում եկի կապավորվեք այդ մարդիկ ստեղից դուրս գան։ Պապան, մաման 86 թվականից ստեղ մշակում են։ Հա, այս ծառը տնգ։ Այն վաղ գործումի նախական Զարգարյանն է այդ թվականը։ Եկավ տեսավ ասեց մշակ։ Կներեք, հիմա այս ծառը քանի տարվա կլինի։ Ես ծառը շատ է, մի 30 տարվա։ 30 տարվա էսի կլինի, մի 30 տարվա էնի կլինի։ Մեր ծառը էս։ Էսի կլինի։ Էսի թութեր։ Թութեր, հա։ Հա, էս մասը սրանից ենք ու լույսի հարավ մարդուն վերցրեց, հա։ Դե լույսի հարավին էսի չի խանգարում։ Էսի հանգստի ցանած խոտ է էսի, էսի տուրիկո բանով։ Էսա սրանք էլ են գալու կդրեն։ Չէ։ Չէ, կռվանք էլ չտո իանք ուզում են էսի լրիվ կդրեին։ Իմանաք այն մասը իմի հորոքորս է։ Իրանց բանի մեջ 5 է, իրանց սահմանի մեջ, որ եթե այն տարվա, այդքանից հետո որ եկան ոստիկանությունից նայեցին, այնի չեն են գնում։ Բայց եթե իրանք դրել են, հիմա օնակ էսի, էսի էսը քանի տարվա կլինի։ Մեծը 5-ից ավել տարվա ծառերն է։ Ծիրանենի բողբոջ ծաղիկը վրեն, ծաղիկը վրեն ծաղ կդրել են։ Ննդնո։ Ընդհանուր քանի հատ են կդրել։ 15 հատի ծավել։ 17-ը ծառը 17-ը հատ կդրել են, հա։ Օ, դուինա նայես, դուինա անդեղ։ Անդեղ եմ տեսել եմ, հեսա, հեսա։ Անդեղ է փորձը հա կո։ Հեսա, նա։ Հեսա։ Անունն են կդրել։ Հեսա։ Առաջ էս հատվածը, նայեք, էս հատվածը հենա կոլխոզի ճանապարհը։ Կոլխոզից էս սովետական։ Գնանք, իսկ էս հասեմ ո՞նց է կոչվում։ Էսի Արտաշատի ծուղի 43 հողակտորն է, ինքը որ առել է այդ։ Արտաշատի խճուղի 43 հողակտոր։ Այսինքն քաղաքապետարանը եք դիմել, որ կտրում են, ի՞նչ են ասել քաղաքապետարանը։ Ասում են յասեփականություն, ասում յասեփականության կանանչին իրավական, ես չգիտեմ, մի բան բերեք, հիմա դուք եկել եք, ապացուցեք էսի, որ ձերն է։
Ես ասեմ ձեր ձերի չէ։ Իս Շենգավիթ վարչական շրջանը եք դիմել։ Շենգավիթ վարչական շրջանը քաղաքապետարանից են բանալը դիմել։ Միան ասում եմ, փաստաթղթերն օրինական են, մենք ոչինչ չենք արել։ Բայց դուք չեք ազանգել քաղաքապետարան, որ ծառերը կտրում են։ Զանգել եմ քաղաքապետարան բնության պահպանության վարչությանն եմ զանգել։ Ասում եմ, ասեմ, ասում եմ, որ ես սեփականնա, ես իրավունք ունեմ մի հատ կանաչ թուք ջուր կդրեմ։ Անարխե, ասենց ասեմ, ոնց որ առաջին իմ ավելի բաձևի ոչի բանի ոչ դեր կա, ոչ դրական կա, ով ինչ ուզում է անում է։ Իրանք այսքան այս հողակտորը լրիվ մի հոգի, այդ մարդն այդքան փող որտե՞ղ է, որ ինքը այսքան հա, դա ուրիշ հարց է, բայց ծառը առողջ ծառը, ծաղիկը 17 հատ ծառ դնես։ Բանիկի սակը 5 րոպե հետո գազեմ հետևից է, դեսի որտե՞ղ է, դեսի որտե՞ղ է, ծնի որտե՞ղ է։